Սա ճշմարտության համար պայքար է, եւ ոչ ոք, ոչինչ չի կարող մեզ ինձ բաժանել այս հավատքից եւ երանի նրանց, ովքեր քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետեւ նրանք պիտի հագենան։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության գործող վարչախմբի սահմանադրական կարգն ու պետության հիմքերը քայքայող գործողությունները պետք է համարժեք արձագանք ստանան, եւ մենք կոչված ենք վերականգնելու սահմանադրական կարգը մեր երկրում։ Հայաստանը պետք է լեգիտիմ իշխանություն ունենա, որը հանդես կգա երկրի ազգային եւ պետական շահերի դիրքերից։ Երրորդ, պետք է ձևավորենք նոր իշխանություն, որը կձևավորվի ըստ արժանիքների, դառնալով հաշտության եւ բոլոր ունակների կառավարություն։ Չորրորդ, պետք է վերածվեն այս իշխանության կողմից հանրության ներսում ստեղծված պետության եւ հասարակության դիմադրողականությունը քայքայող բաժանարար գծերը։ Մենք կարող ենք եւ կոչված ենք վերականգնելու ներ ազգային համերաշխությունը, ներառելով Սփյուռքի մեր ներուժը, բացառելով անընդունելի բարքերի եւ համակարգերի վերադարձը, վերածվելով բարոյական հասարակության, որտեղ մեր որդիները հավասար կլինեն օրենքի եւ մահվան առջեւ, որտեղ մարդու արժեքը կգնահատվի ոչ թե ինչ ունենալով կամ ում ճանաչելով, այլ իր ով լինելով։ Հինգերորդ, մենք պետք է դառնանք երկարաժամկետ եւ կայուն խաղաղության դրոշակակիրը։ Մենք կարող ենք եւ պետք է կառուցենք այդ ճանապարհը, եւ կարող ենք եւ պետք է պատրաստ լինենք պաշտպանելու մեր արդար եւ իրական իրավունքը, որից էլ կբխի արդար եւ իրական խաղաղությունը։ Վեցերորդ, այս գերլարված տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղությունն ու կայունությունը կարելի է վերադարձնել իրական բանակցություններով։ Արցախյան հիմնախնդիրը միջազգային քննարկումների օրակարգ բերելով, արցախցի ժողովրդին մեր հավաքական կերպով անվտանգ եւ արժանապատիվ սեփական բնորան վերադառնալու իրավունքը վերականգնելով, Ադրբեջանում պահվող մեր գերիներին ու պատանդված Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը տուն վերադարձնելով, ադրբեջանական զինուժին Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս մղելով։ 7-րդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է հրաժարվի հականերով արտաքին քաղաքականությունից, վերադառնա կանխատեսելի եւ վստահելի գործընկերոջ կարգավիճակին, արտաքին հարաբերությունները կառուցելով ուժային կենտրոնների համադրման եւ ոչ թե հակադրման, դաշնակցային եւ գործընկերական կապերի խորացման, փոխգործակցության նոր հեռանկարներ սահմանելու միջոցով, առանցքում ունենալով միայն եւ միայն Հայաստանի պետության շահը եւ հայկական օրակարգը։ Վաղվա 9-րդ, վաղվա Հայաստանում պիտի գործի այլևս երբեքի սկզբունքը որպես համակարգ, որպես մտածողություն եւ գործողությունների ուղենիշ, ներառելով ներքին եւ արտաքին անվտանգությունը, արդյունավետ քաղաքական, կրթական, մշակութային, սոցիալ-տնտեսական համակարգերն ու ինստիտուտները։ 10-րդ, մենք պետք է եւ կարող ենք մեր հաստատակամությամբ
մեր հասարակությանը ազատագրել պարտության ճիրաններից։ Պարտված մարդը եւ հասարակությունը այս չարիքի իշխանության երազանքն է, ինչպես նաեւ մեր թշնամու։ Մենք միմյանց ձեռք բռնած մեր հասարակությունը պիտի դուրս բերենք պարտվածի հոգեբանությունից եւ զոհի հոգեվիճակից։ Եվ մեր պայքարն ու շարժումը հենց այդ առաքելությունն է իրականացրել եւ շարունակում է իրականացնել։ Այսօր գրվում է մեր ժողովրդի եւ պետության պատմությունը։ Դժբախտաբար այս իշխանության շնորհիվ այդ պատմությունը գրվում է Բաքվում եւ այլ մայրաքաղաքներում։ Մեր պայքարի առանցքային ուղերձն է, եւ ես ապագայից եմ նայում մեր այսօրվան, որ մեր պատմությունը պետք է գրվի հայոց մայրաքաղաքում, Երևանում։ Հենց այս պատճառով է մեր պայքարը սրբազան, հենց դա է մեր ուժը եւ կարողությունը։ Մեր շարժումը հիմա է սկսում այս դահլիճից, եւ այստեղ ներկա յուրաքանչյուր ոք կոչված է անկեղծանալու իր եւ Աստծո մեր նահատակների եւ մեր պատմության առջեւ, որպես կրող այս պայքարի, որպես իր անձնական պայքարը, որպես կազմակերպիչ, մարտիկ եւ քարոզիչ, որպես դեսպան եւ գալիքին անմնացորդ հավատացող։ Ապրիլի 28-ին 120 հոգով մայիս 4-ից սկսած շարժվել են Երևան։ Այսօր այստեղ, այս վայրում հազարավորներով են կսկսում եւ վերսկսում մեր կյանքի ընթացքը։ Մեր կյանքն ու տառապանքը իր ողջ տարողությամբ հանդերձ մեզ պիտի մղի ուրախությամբ գործելու, որովհետև կոչված ենք փոփոխության եւ ազատագրման եւ քննարկումների եւ գաղափարական վերլուծությունների, տարաբնույթ մեկնաբանությունների, հավակնությունների, ժամանակը վաղուց սպառված է, եկել է բռունցկվելու եւ գործելու ժամանակը։ Այսպիսով, որոշ հանգամանքներ հաշվի առնելով, իմ մասնավորի սեպտեմբերի 28-ին եւ 29-ին սրբազան միրոնորդության եւ մայր տաճարի վերահոցման արարողությունները մեր համակարգող խորհրդի եւ զանազան այլ անձանց այդ խորհրդակցաբար որոշել ենք, որ մեր ակտիվ պայքարի շրջանը վերսկսում ենք հոկտեմբերի 2-ին ժամը 18:30-ին հավաքվելով Հանրապետության հրապարակում, մտնելով պայքարի ինտենսիվ եւ հետեւողական փուլ, համառ, աննահանջ, համբերատար պայքարի փուլ, հաղթանակով երաշխավորված։ Այս ընթացքում սակայն, սիրելի ժողովուրդ, պատրաստ եղեք մեր երկրի առջև վերառնող ցանկացած իրավիճակների ու զարգացումներին համարժեք արձագանքին։ Մենք սխալվելու իրավունք չունենք։ Մեր պայքարը նոր մոտեցումներով